Հայաստանի Հանրապետության սպորտի եւ երիտասարդության հարցերի նախարարությունը վերսկսել է «Կյանքը սպորտի ռիթմով» նախագծի շրջանակներում իրականացվող զանգվածային անվճար մարզումները։ Հունվարի 21-ին տեղի ունեցան այս տարվա երկրորդ անվճար մարզումները «Հայաստան» մարզական հասարակական կազմակերպության «Սպարտակ» մարզադահլիճում։ Մարզումներին մասնակցում էր Հայաստանի Հանրապետության սպորտի եւ երիտասարդության հարցերի նախարարի խորհրդական Վլադիմիր Հովհաննիսյանը։ Դե քանի որ նպատակ կար առողջ ապրելակերպի մասսայականացման եւ մասսայական սպորտի զարգացման, մենք որոշեցինք նախաձեռնել նման մարզումներ, որպեսզի բոլոր ցանկացողները, ով ցանկություն ունի առողջ ապրելակերպով զբաղվելու, ով ինչ որ խնդիրներ ունի, ենթադրենք քաշի նվազեցման, քաշի ավելացման, մկանային մասսայի ավելացման, հնարավորություն ունենան անվճար գալու մարզվելու մեր նախաձեռնության շրջանակներում։ Այստեղ անցկացման մոտ 6 մարզատեսակ, փորձեն իրանց համար որն է ավելի հարմար եւ թեկուզ խորացված հենց այդ մարզատեսակով զբաղվեն։ Եթե չէ, գոնե շաբաթը մեկ օր գան մեր հետ բոլոր 6 մարզատեսակներով, ուղղակի հետևեն իրենց առողջությանը եւ առողջ լինեն։ Մարզումներն իրականացնում են իրենց գործում հմուտ ֆիթնեսի Հայաստանի լավագույն մարզիչները, որոնք խոստովանում են, որ այս ամենն անում են մեծ սիրով եւ պատրաստակամությամբ։ Նախագիծը նախարարության հետ միասին է կազմակերպվում, նպատակը առողջ ապրելակերպը եւ սպորտը մասսայական դարձնելն ու զարգացնելն է։ Նախաձեռնությունը ինչ սկսվել է, մենք մասնակցում ենք շատ ակտիվ ամեն շաբաթ օրերը։ Ես ներկայացնում եմ TRX Armenia-ն, այսինքն մարզումներ, որը որ օգնում է ուժեղացնել մկանները եւ միևնույն ժամանակ գեղեցիկ մարմին ստանալ։ Ինչպես գիտեք, ֆիթնես ակումբներում բոլորը ամեն մեկը իրենց համար պարապում են, որոշ մասը չի կարողանում եւ ժամանակի առումով եւ ինչու ֆինանսապես մասսայականացնելու համար որոշվեցինք բոլորս համախմբվել ու անել բոլորի համար մի բան, որ հասանելի է բոլորին, ոչ թե կախված ինչ որ հանգամանքներից, այսինքն տարածքը տրամադրվում է անվճար, մարզիչները պարապում են անվճար, տրամադրությունը հոյակ է, պարապմունքի ձևերը բազմազան, բոլորը եկել են իրոք մարզվելու, ոչ թե ուղղակի ժամանակ անցկացնելու։ Սիրով սպասում ենք ձեզ բոլորիդ, համեցեք։ Այս նախաձեռնությունը բարձր գնահատող մասնակիցները փաստեցին, որ մեծ սիրով են հաճախում մարզումներին, շատերն են արդյունքի հասել եւ կոչ են անում բոլորին մասնակցել առողջ ապրելակերպի այս միջոցառմանը։ Այստեղ գտնվող բոլոր մարդկանց շատ դժվար է ամեն շաբաթ առավոտ արթնանալ շուրջ ժամի, հաղթահարել ցուրտն ու ալարկոտությունը ինքն իրեն ու գալ այստեղ։ Բոլորին խորհուրդ եմ տալի, որ մասնակցեն մեր մարզումներին։ Պետք է փաստենք այն, որ մարզումների ավարտից հետո ներկաները չէին ցանկանում լքել դահլիճը, ցանկանալով, որ այն շարունակվի։ Հիշեցնենք, որ մարզումներն անվճար են եւ տեղի կունենան ամեն շաբաթ օր ժամը 11-ին։